Հրաշալի միջոցներ մակաբույծներից արագ ազատվելու համար։ Յուրաքանչյուր մարդու մոտ ապրում են մակաբույծներ, որոնք ժամանակ առ ժամանակ փչացնում են մեր կյանքը և հիվանդությունների պատճառ դառնում։ Առողջ լինելու համար պետք է մշտապես կանխարգելիչ միջոցներ ձեռնարկել։ Դրա համար կարելի օգտագործել բնական միջոցներ։ Ավելացրեք դրանք ձեր ճաշերի մեջ և դուք կսպանեք ձեր օրգանիզմում ապրող վնասակար ապրողներին։ Ահա մթերքներ, որոնք կօգնեն ձեզ այս խնդրում։ Ծոթոր. Սա խոտաբույս է, որը օգտագործում են ենթաստամոքսային գեղձի ստիմուլացիայի համար։ Ծոթորը եփում են էխինացիայի տերևների հետ իմունիտետի բարձրացման համար։ Ծոթորի յուղը կրճատում է մակաբույզների վերարտադրումը։ Մեխակ. Մեխակ ավելացնում են ճաշերի մեջ համի համար, սակայն պետք է նաև իմանալ, որ այն ունի հակաբակտերիալ, հակավիրուսային և հակասնկային հատկություններ։ Օգտակար է նաև մեխակի եթերային յուղը, որը օգտագործում են ճիճուների ձվիկները ոչնչացնելու համար։ Համարվում է, որ մեխակը միակ բնական մթերքն է, որ ունակ է ոչնչացնել գրեթե բոլոր պարազիտների ձվերը։ Դարը աբսինթ։ Այն օգտագործում են ստամոքսի հիվանդությունների բուժման համար, ինչպես նաև աղիքային ճիճուների դեմ պայքարում։ Աբսինթը օժտված ուժեղ հակամիկրոբային հատկություններ է։ Այս խորուր այն խորուրդ է տրվում հղիներին և չի թույլատրվում կերակրող մայրերին։ Սխտոր. Բոլորը գիտեն, թե որքան օգտակար է սխտորը մակաբույծների դեմ պայքարում։ Ոչ մի վիրուս, սունկ, բակտերիա և մակաբույս չի կարող դիմակայել դրան։ Այն օրգանիզմից հանում է նույնիսկ ծանր մետաղները։ Բացի այդ, սխտորը շատ արդյունավետ է արյունը ծծող մակաբույզների դեմ պայքարում, օրինակ մոծակների, տիզերի։ Կոճապղպեղ. Այն լավ պայքարում է հիվանդաբեր բակտերիաների դեմ, ունի հակաբորբոքային և հանգստացնող ազդեցություն, բացի այդ այն նաև ամրաստում է իմունիտետը։ Այս հատկությունների շնորհիվ կոճապղպեղը պայքարում է մակաբույզների դեմ։ Պատրաստեք ձեր սիրած թեյը և մի քիչ կերեք կոճապղպեղի արմատը։ Այս հինգ մթերքները կօգնեն ձեզ խուսափել առողջական խնդիրներից կապված մակաբույծների հետ։ Ավելի լավ է ձեռնարկել կանխարգելիչ միջոցներ, քան հետո հաբեր խմել։ Ժողովրդական բժշկությունը առաջարկում է տարվա ընթացքում գոնե մեկ անգամ մաքրել օրգանիզմը մակաբույծներից։ Առաջարկում է մի քանի բնական միջոց նման խնդիրներից ձերբազատվելու համար։ Զարգացած երկրների բնակչության մեծ մասը վստահ է, որ մակաբույծները հանդիպում են միայն այն մարդկանց մոտ, ովքեր աղքատության շեմից ցածր են ապրում։ Չնայած նմանատիպ սխալ դատողությանը, այդ միֆը շարունակում է դեռ գոյություն ունենալ։ Հելմինտերը շատ տարածված է հատկապես զարգացած երկրներում և մի քանի վիճակագրական տվյալների համաձայն դրանից տառապում է բնակչության մոտավորապես 50%-ը։ Մերիլենդ նահագի համալսարանի տվյալների համաձայն որոշ պարազիտներ տասնյակ տարիների ընթացքում կարող են ապրել աղիքներում ոչ մի ախտանշան չցուցաբերելով։ Նախանշաններ, որոնք կօգնեն պարզելու, որ ձեր օրգանիզմը հելմինտներով է վարակված։ Դուք շատ հաճախ եք հոգնած և ուժասպառ վիճակում գտնվում։ Ճաշից հետո հաճախակի հագեցվածություն չեք զգում։ Ճանապարհորդելու օտար երկրում գտնվելու ընթացքում տարապել եք փոր լուծությամբ։ Հաճախ եք տարապում սննդային թունավորումից և ձեր մարսողությունը մշտապես անհանգստացրել է։ Ունեք քնելու հետ կապած որոշ խնդիրներ և հաճախ եք արթնանում գիշերվա կեսին։ Ձեզ մոտ ախտորոշել են երկաթի անբավարարություն, անեմիա։ Ձեր մաշկը հաճախ է գրգռվում, եղնջացանի էկզեմայի դեպքեր ևս նկատվում են։ Քնած ժամանակ կրճտացնում եք ատամները։ Մկանները և հոդերը հաճախ են ցավում։ Տարապում եք անհասկանալի փորկապությունից և փորլուծությունից։ Ինչպես են հայտնվում մակաբույծները։ Մակաբույծներից վարակվելը բավականաչափ հեշտ է, հատկապես երբ ձեռքերը հաճախ լվանալու սովորություն չունեք։ Պարազիտներով վարակվելու դեպքերն ավելի շատ երեխաների մոտ են հանդիպում։ Հնարավոր է վարակվել նաև մրգերի և բանջարեղենի միջոցով, քանի որ մանրադիտական պարազիտներ բոլոր բույսերն են պարունակում և ձեր օրգանիզմը կարող է անցնել նույնիսկ դրանք լավ լվանալու դեպքում։ Դուք կարող եք վարակվել պարազիտներով անգամ լավ եփած մսից, իսկ հում սննդի և սքեյթի սիրահարների մասին խոսելն արդեն ավելորդ է։ Հելմինտներով վարակվել հնարավոր է նաև այլ մարդուն դիպչելու հետևանքով, իսկ եթե ընտանի կենդանի ունեք կամ ապրում եք դրանց հարակից տարածքում, ապա մակաբույծներով վարակվելու շանսերն ավելի են մեծանում։
Աղիքային մակաբույծներ. Կարևոր է գիտակցել, որ մակաբույծներ նախուսափելի են, սակայն դրանցից ձերբազատվելը կնպաստի ձեր իմունային համակարգի բարձրացմանը։ Գիտնականները պնդում են, որ մարդկանց 50%-ը կյանքում գոնե մեկ անգամ պարազիտների հետ կապված խնդիրներ է ունեցել։ Աղիքային հելմինտները կարող են հարվածել մարդու կամ կենդանու աղեստամոքսային տրակտին։ Չնայած դրանք մարմնի տարբեր մասերում կարող են գոյատևել, բայց հիմնականում հայտնվում են աղիքային պատում։ Նման պարազիտներով հնարավոր է վարակվել մի քանի եղանակների, անլվա մրգի և բանջարեղենի, լավ չեփված մսի կամ վարակակիր ջրի միջոցով։ Դրանք նաև օրգանիզմ են թափանցում ճանապարհորդելու կենդանիների հետ շփման հետևանքով։ Ինչպես մաքրել օրգանիզմը մակաբույծներից։ Աշխարհի շատ մշակություններում կանոնավոր կերպով ձերբազատվում են մակաբույծներից, սակայն մեր երկրում այդ գործընթացը այդքան էլ տարածված չէ։ Պարազիտներից ձերբազատվելու ամենաարդյունավետ խոտաբույսերն են օշինդրը, սև ընկույզը, մեխակը, ուրցը, կրատուկի արմատը, կայենյան պղպեղը։ Առավել տարածված բույսերը հունական ընկույզի կանաչ կեղևը օգտագործվում է որպես հակաբակտերիալ, հակավիրուսային և հակասնկային միջոց։ Դրա ակտիվ բաղադրիչներն են դաբաղող նյութերը և յոդը։ Օշինդրը հայտնի է իր հակաճիճվային հատկություններով, օգնում է արագացնել նյութափոխանակությունը, ինչպես նաև բարձրացնում է ստամոքսի թթվայնությունը և սպանում մակաբույծներին։ Մեխակը հակամակաբուծային միջոց է, որը կարող է նվազեցնել ցավը և սպանել հելմինտների ձվերը։ Անհրաժեշտ է գիտակցել, որ մակաբույծների ձերբազատվելը տհաճ գործընթացներից մեկն է։ Խոտաբույսերի մեծ մասը դառը համ ունեն, գործընթացը սկսելուց հետո հելմինտները դուրս են գալիս օրգանիզմից, և չնայած դրանք արդեն սատկած են, այնուամենայնիվ տեսքն ու չափսերը կարող են վախեցնել անպատրաստ մարդուն։ Այսպիսով օրգանիզմում վնասատուների պարազիտների գոյության ախտանիշները ոչ միշտ է հնարավոր հստակ սահմանել։ Հավանականությունը գրեթե նույնական է, որը պարազիտների գոյությունը կհանգեցնի ինչպես փորկապության, այնպես էլ փորլուծության։ Քնի հետ կապված խանգարումները, մաշկի գրգռվածությունը, տրամադրության կտրուկ փոփոխությունները, մկանացավերը կարող են պայմանավորված լինել այն թունավոր նյութերի քանակությամբ, որը պարազիտները արտադրում են օրգանիզմում։ Օրինակ, եթե դուք արթնանում եք գիշերվա կեսին և կամ սկսում եք իրար կրճտացնել, դա արդեն իսկ նշանակում է, որ հանգստի ժամին ձեր օրգանիզմը գտնվում է անհանգիստ ռեժիմում։ Ահա և 10 նշաններ, որոնց ձեր օրգանիզմում ապրում են պարազիտներ։ Եթե դուք տարապում եք փորկապությամբ, փորլուծությամբ, փքվածությամբ, ուրեմն նրանք ձեր օրգանիզմում են։ Դուք ճանապարհորդել եք արտասահմանում և ունեք ճամփորդին բնորոշ փորլուծություն։ Դուք ունեք սննդային թունավորման պատմություն, որից հետո ձեր մարսողության ռեժիմը փոփոխությունների է ենթարկվել։ Դուք դժվարանում եք քնել կամ հաճախ եք արթնանում քնից, ունեք մաշկի գրգռվածություն, կրճտացնում եք ատամները, ունեք մկանացավ, ունեք տրամադրության անկում ընկճախտ, սնունդ ընդունելուց հետո չեք կշտանում և հագեցվածություն չեք զգում, օրգանիզմում ունեք երկաթի անբավարարություն։ Իսկ այժմ ձեզ եմ ուզում ներկայացնել մի բնական միջոցներով պատրաստվող դեղատոմս, որում օգտագործվող բաղադրիչներից մեկը համարվում է քաղցկեղը կանխարգելող և բուժող միջոց։ Քրքումը օգտագործվում է Հնդկաստանում դեռևս 5 դարերում։ Այն համարվում էր օրգանիզմից տոքսինները հեռացնող արդյունավետ միջոց։ Այժմ նույնիսկ գիտնականորեն ապացուցված է, որ քրքումը օգնում է կանխարգելել և բուժել քաղցկեղը։ Պատրաստեք այս դեղամիջոցը, որը բուժում է ավելի քան 50 հիվանդություն։ Կես ճաշի գդալ կոճապղպեղ, կես ճաշի գդալ դարչին, 1/6 թեյի գդալ քրքում, փոքրինչ հիլ, 500 մլ ջուր, կես բաժակ կաթ, մի փոքր մեղր։ Հիշեցնենք, որ հիլը օգտագործում են բազմաթիվ քաղցրավենիկների պատրաստման համար, որպես խոտային համեմուն։ Օգտագործվում է նաև թեյի համ ու բույր փոխելու համար։ Ըստ որոշ աղբյուրների, այն իր հերթին դեպրեսիայի բուժման հիանալի դեղամիջոց է, ակտիվացնում է ուղեղի բջիջները և թարմացնող զգացում առաջ բերում։ Խառնեք բոլոր համեմունքները և վրան ավելացրեք 500 մլ եռման ջուր, լավ խառնեք և ավելացրեք տաք կաթ, խմեք խառնուրդը օրվա ընթացքում որքան ցանկանաք։ Սիրելի ընթերցողներ և հետևողներ, մի մոռացեք, որ յուրաքանչյուր օրգանիզմ յուրովի կարող է արձագանքել այս կամ այն դեղամիջոցին։ Ինչ օգտակար է մեկին, կարող է հակացուցված լինել մյուսին։ Այդ պատճառով միշտ դրան գործածելը ճիշտ կլինի խորթակցել բժշկի հետ։ Դե ինչ, եղեք առողջ։